գործադիրը սուբվենցիոն ծրագրով 805 միլիոն 178 հազար դրամ կհատկացնի 36 համայնքի սուբվենցիոն 40 ծրագրի համար։ Ընդհանուր գումարը 1 միլիարդ 872 միլիոն է, որից 885 միլիոնն է պետության մասնաբաժինը։ Արդյոք սուբվենցիոն ծրագրերը պատշաճ որակով են իրականացվում, հետաքրքրվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նախարարության աշխատակիցները մարզային և տեսչական գործընկերների հետ այցելում են շինհրապարակներ, մանրամասնել է Գնել Սանոսյանը։ Լինում են նախագծային և շինարարական թերություններ, որոնք շտկելու համար շինարարներին տրվում է ժամկետ։ Ցավոք սրտի, մեր երկրում դեռ կան շինարարներ, որոնք նոր խողովակ ասվածը հասկանում են ներկած խողովակ։ Մենք այդպիսի դեպքերը փորձում ենք թույլ չտալ և բավական խիստ կվարվենք ու ունենք գործեր, որոնք նաև տեսչական մարմինը վարույթ է ընդունել։ Այսինքն այս գումարները, որ մենք հատկացնում ենք, դրանք որակը հավաստված աշխատանքներն են վճարվում։ Առնվազն 3 մարմին մեր նախարարությունը համապատասխան մարսպետարանները և տեսչական մարմնի գործընկերները 3 մարմինները ստուգում են համատեղ, որոշ դեպքերում նաև առանձին և միայն որակական հսկողությունը, երբ որ կհամոզվենք, որ նորմալ է, նոր վճարվում է։ Կառավարությունը նախատեսում է կառուցապատման թույլտվությունների ստացման գործընթացը մինչև 2024-ի ավարտ իրականացնել բացառապես առցանց։ Առաջին փուլի համար նպատակահարմար համայնքներ են կընտրել Կոտայքի մարզի Եղվարդ, Արմավիրի մարզի Էջմիածին, Արատի մարզի Մասիս և Լոռու մարզի Վանաձոր համայնքները։ Ակնկալվում է ապահովել ներդրումային միջավայրի բարելավման ուղղված բարեփոխումների շարունակականությունը, թեթևացնել վարչարարական և ֆինանսական բեռը։ Կառավարությունը շարունակում է փոխհատուցել մարտական գործողությունների մասնակից անձանց ուսանող երեխաների և ամուսինների ուսման վարձը։ Նիստին անդրադարձել են նաև կորոնավարակի թվերին, որը պատվաստման տեմպի հետ կապված կայունանում է։ Կառավարության մեկ այլ որոշմամբ վարակի կանխարգելման համար առողջապահության նախարարությանը կհատկացվի 3.3 միլիարդ դրամ։ Մոսկվա կատարած աշխատանքային այցի ընթացքում փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը մասնակցել է Եվրասիական երկրորդ համագումարի շրջանակում անցկացվող առանցքային ներդրումային նախագծերը ԵԱՏՄ-ում տնտեսական աճի համակարգային շարժիչ ուժ խորագրով լիագումար նիստին։ Նիստին մասնակցել են նաև Ռուսաստանի Դաշնության վարչապետը, ԱՊՀ երկրների փոխվարչապետները և պաշտոնատար այլ անձինք։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը նիստի ընթացքում խոսել է ԵԱՏՄ երկրների միջև առևտրում, ազգային արժույթներով հաշվարկների ծավալների աճի խթանման անհրաժեշտության, կապիտալ շուկաների և բորսային տարածքի հասանելիության և դրա արդյունքում բացվող հեռանկարի մասին։ Այս տարվա հունվար-նոյեմբերին Հայաստանում հավաքվել է 1 տրիլիոն 410 միլիարդ 400 միլիոն դրամ, տարվակտրվածքով նախատեսված է հավաքել 1 տրիլիոն 548 միլիարդ 300 միլիոն դրամ։ Այս պահին պլանը կատարվել է 91.1%-ով, 11 ամսվա ցուցանիշը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավելի է 13.4, 2019-ի համեմատ 7.3, իսկ 2018-ի համեմատ 27.7%-ով։ Սա առաջին հերթին խոսում է հանրային վստահության մասին, որտեղ հանրային վստահությունը փոխանցում գործարար շրջանակների։ Գործարարը չի կարող աճ արձանագրել, եթե չհավատա պետության դինամիկ զարգացմանը։ Պետությունը բացի հարկ հավաքելուց բիզնեսին և քաղաքացիներին նաև բավականին մեծ գումար է վերադարձրել։ Մենք միայն 2021 թվականին արդեն վերադարձրել ենք ավելացված արժեքի հարկի տեսքով գրեթե 400 միլիարդ դրամ գործարար շրջանակի։ Սա շատ լուրջ գումար է, որպեսզի գործարար շրջանակները կարողանան գեներացնել դրանով լրացուցիչ հարկեր։ Դրանից բացի, մենք եկամտային հարկի տեսքով այս տարի հիփոթեքների մասով 22.5 միլիարդ դրամ վերադարձրել ենք քաղաքացիներին։ 2022-ի բյուջեով ակնկալվող եկամուտների ծավալը 1 տրիլիոն 946 միլիարդ դրամ է։ Դավիթ Բեկում եվրոպական չափանիշներին համապատասխան ու նորագույն սարքավորումներով հագեցած զարգացման կենտրոն է բացվել։ Սյունիքի սահմանամերձ գյուղի 7 տասնյակ փոքրիկներ այսուհետև հնարավորություն ունեն ժամանակակից պահանջված հմտություններ ու մասնագիտություններ ձեռք բերել։ Նախատեսում են ընդլայնել տարածքն ու բացել ռոբոտաշինության և տեղեկատվական տեխնոլոգիաների դասասենյակներ, նաև էլեկտրոնային գրադարան։ Կարծում եմ շուրջ $150,000 չափով այստեղ ներդրում կունենան։ Ցանկացած մարդ կարող է այցելել այստեղ զարգացման կենտրոնները համար է, որպեսզի բացահայտեն երեխաների մեջ իրենց հմտությունները կամ գիտելիքները կամ ցանկությունները և ճիշտ ուղղորդեն դեպի իրենց ապագա։ Աշխատակիցներն ընտրվելու են առաջիկայում սպասվող մրցույթով, աշխատավարձը լինելու է զգալի բարձր։ Միջկերատեսչական խումբը կուսումնասիրի տվյալները և ըստ դրանց փորձառուներից կձևավորվի կազմը։ Կառավարության նախաձեռնությամբ առաջիկայում այդ օրինակ կենտրոններ են բացվելու Սյունիքի մյուս սահմանամերձ բնակավայրերում։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի փետրվարի մատակարարումների ֆյուչերսների գինը բարձրացել է 0.55%-ով եւ կազմել բարելի դիմաց $69.25։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI-ի տեսակի նավթի հունվարի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն աճել են 0.47%-ով եւ կազմել բարելի դիմաց $65.88։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ դեկտեմբերի 2-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 488 դրամ 50 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 553 դրամ 13 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 61 լումա։